մոտենում են Սուրբ Ծննդյան տոները։ Միացյալ Թագավորությունում այն ամենասիրված ու սպասելի տոներից է, երբ հավաքվում են ողջ ընտանիքով ընթրիքի սեղանի շուրջ։ Ashlie-ին և Stephen-ին հյուր են գալու նրանց ծնողները, և նրանք ցանկանում են նրանց համար համեղ ընթրիք պատրաստել, ինչպես նաև նվերներ գնել։ Word on the Street-ի հեղինակները մեծ ռեպորտաժ են պատրաստել տոնական Լոնդոնից, երբ վաճառասրահները զարդարում են իրենց ցուցափեղկերը տոնական տրամադրություն ստանալու համար։ Հետևեք այս թողարկմանը։ Դիտեք 5-7-ի, ժամը 18-ին, հայկական երրորդի եթերում։